Նյու Յորքի Լինքոն Սենտրի հանրահայտ արվեստի օջախների կողքին է նաև Էլեանոր Բունին Մունրո կինոկենտրոնը, որտեղ արդեն 3-րդ տարին է հայ սկսնակ կինոռեժիսորները հնարավորություն են ունենում ցուցադրելու իրենց կարճամետրաժ ֆիլմերը հայ բարեգործական ընդհանուր միության նախաձեռնությամբ. Performing Arts Department is proud to showcase our Armenian artists in the best venues worldwide. Բարեգործականի արվեստի բաժինը հպարտ է ներկայացնելու հայ ռեժիսորներին այս աշխարհահռչակ կենտրոննում։ Այստեղ ֆիլմերը կարող են դիտել նաև ոչ հայ հանդիսատեսը, կինոինդուստրիայի ներկայացուցիչները, կինոքննադատները։ 6 կարճամետրաժ ֆիլմեր 6 հայ ռեժիսորների։ Այս խորագրով ամեն տարի ֆիլմեր են մասնակցում նկարահանված տարբեր երկրներում այն երիտասարդների, որոնք իրենց մասնագիտական ուսումը ստացել են հայ բարեգործական ընդհանուր միության կրթավճարով։ Այս տարվա ցուցադրումը սկսվեց 4 մասից բաղկացած պատերազմի երեխաները ֆիլմով։ Մարդկային իրավունքներ խորագրի ներքո արտադրված ամերիկացի օսկարակիր ռեժիսոր Թերի Ջորջի և Creative Armenia ստեղծագործ Հայաստան կազմակերպության համագործակցությամբ։ Իսկ հիմնական ծրագրում տեղ էին գտել Ավո Ջոն Քամբուրյանի վերապրածների արձագանքները դոկումենտալ սերիան։ Tonight I'm actually going to be showing two episodes from the series. Այս երեկո ես ներկայացնում եմ 2 էպիզոդ իմ 5 սերիալանոց ֆիլմից։ Առաջինը Չիկագոյից գեղանկարիչ Ջակի Քազարյանի մասին է, ով առաջին անգամ հայկական թեմային որոշեց անդրադառնալ հայոց ցեղասպանության 100-ամյակին։ Իսկ երկրորդը Սկաուտ Թուֆեկյանի մասին է, ով հայտնի է որպես նախագահ Օբամայի լուսանկարիչ, սկսած նախընտրական քարոզ արշավից մինչև նախագահության վերջը։ Դու չես կարող նորից տուն գնալ։ Նյու Յորքի Կոլումբիա համալսարանի շրջանավարտ ծնունդով հայաստանցի Օֆսան Նագևորքյանի ֆիլմը պատմում էր երկար տարիներ Հայաստանից հեռու ապրած եւ օտարացած հայ երիտասարդի վերադարձի մասին հայրենի տուն, որը բախվում է անցյալից եկող խնդիրներին հարազատների հետ։ Նյու Յորքի հայ Կարեն Բարսեղյանի 1 րոպեանոց ֆիլմի հիմքում ընկած էր Բոտիչելլիի Վեներայի ծնունդը հայտնի գործը, որպես մարտահրավեր այսօրվա նորաձևությունների աշխարհին։ Կոլումբիա համալսարանի շրջանավարտ Էրիկ Շահինյանի արտաքին ձայներ կարճամետրաժը մարդկանց արձագանքների մասին էր իրենց շուրջը կատարվող անհանդուրժելի երևույթների հանդեպ, անտարբերություն թե օգնելու ցանկություն։ Ֆիլմում այս հարցը դառնում է կոնֆլիկտային երիտասարդ զույգի միջև։ Ռաֆի Վարդանյանի խուսափել ֆիլմը ներկայացնում էր միջազգային ճանաչում ունեցող ամերիկահայ երաժիշտ ուդ նվագող Արադ Դինքչյանի համերգը Թուրքիայում նվիրված ապրիլ 24-ին։ Իսկ բուլղարահայ ռեժիսոր Անահիտ Եղջյանի եւ ամերիկահայ Էմիլի Մկրչյանի Լևոն Զարմանահրաշ կյանք ֆիլմը պատմում էր 2000 տարիքին խորհրդային Հայաստանի ձեռածած եւ 60 տարեկանում յետ վերադարձած Լևոնի մասին, ով հրաժարվելով իր ունեցած բարեկեցիկ, սակայն ստրեսային կյանքից Նյու Յորքում, որոշել էր վայելել անհոգ կյանք Հայաստանում։ Ֆիլմերի ցուցադրումից հետո տեղի ունեցած հարցուպատասխանը ուղղորդում էր Կարեն Հովանիսյանը, Creative Armenia կազմակերպության հիմնադիր ղեկավարը Ժամանած Հայաստանից։ Այսօր տոն է 6 շնորհաշատ երիտասարդ կինոռեժիսորների համար, եւ ես հպարտ եմ, որ Creative Armenia-ն միացավ բարեգործականին հնարավորություն տալու այս երիտասարդներին իրենց ձայնը լսելի դարձնել։ Նյու Յորքի կենտրոնում կազմակերպված այս կինոդիտումները իհարկե կարևոր նշանակություն ունեն հայ սկսնակ ռեժիսորների համար իրենց ընտրած արվեստի դժվարին ուղին հաղթահարելու ճանապարհին։ Կարինե Քոչարյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորքից։